անձնականների հոսքը դեպի Եվրոպա շարունակվում է փորձագետների հաշվարկով երկրի 1/4, այսինքն շուրջ 10 միլիոն ուկրաինացիներ կարող են դառնալ փախստական շատ կարճ ժամանակում, արդեն իսկ երկու շաբաթում այդ թիվը հասավ 2.5 միլիոնի։ Ուկրաինացի փախստականների հետ հեռանում են նաև 100 հազարավոր հայեր։ Ուկրաինայում Հայաստանի նախկին դեսպան Ալեքսանդր Ոշկոն դեռևս 1 շաբաթ առաջ Կիևում էր և չէր պատրաստվում հեռանալ։ Սակայն նրա հայուհի տիկինը հիվանդացավ և նա ստիպված էր նույնպես հեռանալ երկրից և ապաստան գտնել Լեհաստանում։ Պարոն Ոշկոն այն եզակի օտարերկրյա դիվանագետներից է, որին Հայաստանում ճանաչում են, ժողովուրդը ճանաչում են։ Նա հրաշալի տիրապետում է հայոց լեզվին, թարգմանում է հայ գրականությունը ուկրաինացի ընթերցողի համար։ Դիվանագիտական աշխատանքն ավարտելուց հետո պարոն Ոշկոն հայ մշակույթի դիվանագետն էր դարձել Ուկրաինայում։ Այժմ նա Վարշավայում է և ինձ հաջողվեց կապվել նրա հետ։ Պարոն Ոշկո, բարև ձեզ, պատմեք, խնդրում եմ, ինչ վիճակում եք հիմա, պաստորեն, դուք էլ եք հիմա փախստական։ Բարև ձեզ, հրայեր, բարև ձեզ, հայ բարեկամներ, դե բոլորս գիտենք, ինչը կատարվում, դրա համար ուզած-չուզած ստիպված ես փոխել քո տեղը, որտեղ տարիներով ապրել ես, ես նկատիվ ունեմ Կիևը, որտեղ կնոջ ձեզ ապրում են Կիևի կենտրոնում, բայց քանի որ սկսել են ռմբակոծել Կիևը, ինչպես մյուս ուկրաինական քաղաքները, մանավանդ կինս հիվանդ էր, ինքնուրույն չի կարող շարժվել և մենք չէին կարող թաքնվել ռմբակոծությունից ապաստարանում, ստիպված եմ եղել իրեն տեղափոխել մի քիչ ավելի հեռու տեղ Կիևից, հետո Արևմտյան Ուկրաինա, այս գիշերը եկել ենք Վարշավա, որպեսզի ավելի ապահով տեղ գտնենք, որպեսզի բժշկական օգնություն կլինի քնոջի համար, դրա համար այսպես եկել եմ, պետք է ասեմ, որ այս ամբողջ ճանապարհին, որ մենք կտրել անցել ենք Ուկրաինայի կեսը, մենք հիանում էինք, որքանով գեղեցիկ է մեր երկիրը, որքանով մեծ է մեր երկիրը, որքանով ոգավորված է ժողովուրդը, որ պատրաստ է պայքարել նեն գոտ դիշնամու դեմ, անկախ դրանից ուկրաինացի է, թե հայ, որովհետև մեր ճանապարհին հանդիպում ենք իհարկե հայերին, և ես հիացած եմ, որքանով իրենք վճռական են ուկրաինացիների հետ պաշտպանել այն երկիրը, որ դարել է իրենց համար հայրենիք։ Պարոն Ոշկո, իսկ ինչպես են այդտեղ ձեզ դիմավորել, Լեհաստանը ինչպես է ընդունում փախստականներին, 100 հազարավոր փախստականներ կան արդեն Լեհաստանում, ինչ վիճակում եք դուք։ Ամենտեղ մենք տեսնում էինք պատրաստականությունը սատարելու մեզ, անկախ դրանից ծանոթ ես իր հետ, թե ոչ, ճանապարհին այնտեղ կետեր են կազմել փախստականների, Ուկրաինայից փախստականների օգնության համար, որտեղ իրենք կարող են մի բաժակ թեյ խմել, կարող են գիշերել, կարող են մի խոսքով չոր կոնկրետ օգնություն ստանալ, և դա իհարկե շատ է հուզում, և ուղղակի էլի, որ երրորդ անգամ համոզվում ես, որ իսկական բարեկամը ճանաչում է դժվար պահին, մենք էլ ենք հասել Վարշավա կնոջը ձեզ, և այսպես լրիվ անծանոթ մարդկանց ձեզ ապաստանել ենք մեկ օրով, հետո պետք է շարունակենք մեր ճանապարհը, որպեսզի, ինչպես ես ասացի, գտնենք ապահով տեղ կնոջը ձեզ, մանավանդ որ նա կարողանա շարունակել իր բուժումը քիչ թե շատ նորմալ պայմաններում, որովհետև Վարշավայում էլի լիկը ուկրաինացիներ կան, բավական է,
որ վերջին օրերի ընթացքում ուրեմն Ուկրաինայից Լեհաստան են եկել ավելի քան 1.5 միլիոն մարդ, հիմնականում պաքստականներ են, դրանք հիմնականում կանայք եւ երեխաները, իսկ թղամարդիկ մնացել են Ուկրաինայում, որպեսզի պաշտպանեն ագրեսորից մեր ընտանիքը, մեր ընտանիքները, մեր տները, մեր տնտեսությունը, եւ ուղղակի էլի ես որպես մարդ, որը շատ բան է տեսել, էլի հիանում եմ մեր թղաներով, որքան են իրենք պատրաստական են պայքարել ռուսների հետ, եւ ինչքան, ինչպես են իրենք վարպետորեն ոչնչացնում շուրասյունները, շարասյունները, տեխնիկայի, ռուսական տեխնիկայի բազմաթիվ, որոնք Պուտինը ուղարկում է Ուկրաինան, եւ ինչպես մենք գիտենք, որ մենք կարողանում ենք դիմադրել։ Պարոն Դեսպան, Ուկրաինայում 100 հազարավոր հայեր են բնակվում, նրանցից շատերը նույնպես բռնել են գաղթի ճանապարհը, ձեր ընտանիքը նույնպես հայկական է մի մասով, ձեր տիկինը հայուհի է, եւ դուք շատ լավ կապեր ունեք հայկական համայնքի հետ, հանդիպում եք նրանց, օգնում եք, նրանք նույնպես հայտնվել են պատերազմական ծանր իրավիճակներում, ինչ կարող եք պատմել հայերի մասին, պարոն Բոշկո, ինչ տեղեկություններ կան? Իհարկե, հայերը որպես Ուկրաինայի քաղաքացիները ստիպած են և ընդհանրապես կիսում են մեր ճակատագիրը, թե խաղաղ ժամանակ, թե մանավանդ պատերազմի ժամանակ. Այո, շատերը իրենցից էլի ստիպված են եղել տեղափոխվել, մանավանդ ես գիտեմ, որ այն մարդիկ, այն հայերը, որ ապրում են և Դոնբասի, Մարիուպոլում, Օդեսայում, Նիկոլայովկա, Քից, Խերսոնից, Իվան, որովհետև այնտեղ ռմբակոծություններ են լինում, ռուսական, բարբարոսական, և ուղղակի մանավանդ դու գիտեք վերջերս, որ ռմբակոծել են շատ դաժան Մարիուպոլը, իսկ Մարիուպոլի դա որ քաղաքն է, ես իմ մանկության մի մասը անցկացրել եմ այնտեղ, գիտեմ ինչ սիրուն քաղաքը, և ես ծանոթ եմ անձամբ այն հայերի հետ, որոնք այնտեղ են ապրում, և ցավոք սրտի ագրեսորը չի, ագրեսորի համար ոչ մի բարոյական բան չկա, որովհետև վերջերս ռմբակոծել են նույնիսկ ծնոն դատունը, մանավանդ հսկայական ռմբերով այդ փոսը, որ ստացվել է ռմբակոծությունից հետո, ավելի քան 10 մետր խորություն ունի, դա սոսկալի է, այդպիսի զենքը օգտագործել խաղաղ մարդկանց դեմ։ Մի խոսքով, մենք էլի, որ իրոր անգամ համոզվում ենք, դա ինչ տեշնամու հետ գործ ունենք, չնայած մենք գիտեինք, դա, բայց վերջ-վերջո ամեն մարդ ինչ-որ հուսով է ապրում, և մենք հուսում էինք, չէ, որ կարող է պատերազմից խուսափել, մանավանդ այդպիսի դաժան պատերազմից, իսկ ինչու դաժան, որովհետև ռուսական զորքերը ցույց չեն տվել այն իրենց, այսպես ասած, բարձր մակարդակը. Մենք մեր զորքերը, չնայած ավելի վատ կարող է զինված են, բայց այնուամենայնիվ հաղթահարում են, հաղթում են նրանց, և ագրեսորը, որպեսզի ցավացնել մեզ, ռմբակոծում է բնակելի շենքերը, խաղաղ քաղաքներ, դե այդպես է, մի խոսքով հայերը միշտ կողքին են եղել ուկրաինացիների հետ, ես կապվում եմ հայերի հետ, մանավանդ էլի իմ ճանապարհին, իմ մարշրուտի վրա, այնտեղ գիտեմ, որ
մի քանի բարեկամ ունեմ, հայ ընկերներից, զանգահարում եմ իրեն, ասում եմ, կներես Սաշկո ջան, ես հիմա տեղում չեմ, ես իմ մարտական ուկրաինացի ընկերների հետ պաշտպանում ենք թե Խարկովը, թե Կիևը, մի խոսքով այդպես է։ Եվ մանավանդ ես գիտեմ, որ Ուկրաինայի հայերի միության նախագահը շատ խիստ դատապարտել է այն որոշ հայերի կողմից հայացքները Ուկրաինայի հայերի վերաբերյալ, չեմ ուզում խորանալ, որովհետև վերջի վերջում մտածում եմ, թող մեր հայերը պատասխան տան, բայց այնուամենայնիվ ուզում եմ էլի ասել, որ ես եղածած եմ իմ հայ բարեկամներով, որոնք բնակվում են Ուկրաինայում, և շատ շնորհակալ եմ իհարկե իրենց այս վերաբերմունքի համար։ Պարոն Դեսպան, իսկ կարող էիք հավատալ, որ երբևէ Ուկրաինայի մեծ եղբայրը համարվող բարեկամ Ռուսաստանը կարող է դառնալ թշնամի, կարող է այսպիսի պատերազմ սանձազերծել Ուկրաինայի դեմ, ռմբակոծել ուկրաինական քաղաքները, բնակավայրերը։ Դե ես ասացի էլի, բայց էլի եկեք անցնենք էլի այսպես կոչված բարեկամների մասին։ Ես գիտեք ինչ, էլի համոզվում էի, որ Ուկրաինան Պուտինի բկին կմնա, կզտվի Պուտինը, որովհետև մենք վճռական ենք պայքարելու, և Ուկրաինան ներքին ուժով ավելի բարձր է, ավելի մեծ է Ռուսաստանից, իսկ ռուսները, ուղղակի հիշում եմ, ինչպես դասագրքերում, պատմության դասագրքերում կարդացել եմ, ինչպես Խան Բատեյը 13-րդ դարում շրջապատել է Կիևը և որոշել է այսպիսով գրավել Կիևը, որովհետև չէր կարողանում ուղղակի հարձակվելով տիրապետել Կիևյան Ռուսիայի մայրաքաղաքը։ Եվ նույն բանը անում Պուտինը, մանավանդ ամեն տեսակի բարբարոս ցեղերը, ինչպես Խան Բատեյն էր հավաքում իր զորքում, նույն բան է անում և հիմիկվա Խան Բատեյը, և այդ շատ դաժան էին այդ ցեղերի ներկայացուցիչները, որոնք բռնաբարում են այնտեղ, որտեղ գրավում են գյուղերը, բռնաբարում են մարդկան, մեր աղջիկներին, կանանց, և ես վերջ-վերջո, չնայած ուզում էի մնանք մինչը վերջ, Կիևում ես 3 փոքրիկ տորնիկ ունեմ, ես մտածում էի դրա մասին, և ահով պատկերացնում էի, ինչ կարող է լինել, եթե այդ հորդան ներխուժվի Կիևը, և ինչ է լինելու այնտեղ, չէ, և ուղղել եմ աղջկաս, որ վերցնի թորնիկներից, վերցնի մեզ և տանի Կիևից ավելի հրութեղ, բայց հերոսաբար Կիևը պաշտպանվում է, և ասում եմ, չի կարողանա Պուտինը մեզ հաղթել, որովհետև վերջ-վերջո մենք մեր հողի վրա ենք, մենք հրազատ տան ենք և պաշտպանում ենք այդ տունը ամեն տեսակի մեր հնարավորություններով, այն հնարավորություններից լինելու, որ մեր տրամադրության տակ են։ Արևմուտքը, Միացյալ Նահանգները հսկայական աջակցություն են ցուցաբերում Ուկրաինային, այդ թվում իհարկե ռազմական օգնություն, թեև երկինքը չեն փակում, բայց արդիական զենքեր են տրամադրում, որոնց օգնությամբ ուկրաինական բանակը բավական արդյունավետ պաշտպանվում է, այդպես չէ։ Այո, իհարկե, այդ տանկերի հորդաների դեմ մենք դժվար թե կարողանայինք պաշտպանվել այնպես, ինչպես հիմա են պաշտպանվում,
որովհետև վերջ վերջո ժամանակակից զենքը տրամադրում են արմուտքի երկրները, բայց իհարկե մեզ համար կարևոր կլիներ մի բան, եթե նրանք կարողանային փակել երկինքը, որովհետև ավիացիայի մեջ ռուսները արևելություն ունեն ուկրաինացիների համեմատությամբ, մանավանդ ժամանակակից տեխնիկա ունեն իրենք, բայց այնուամենայնիվ այն ինչ որ մենք տրամադրության տակ ունենք, մենք կարողանում ենք դիմադրել և պաշտպանել մեր երկիրը։ Ես ճիշտ ասած արդեն որ երրորդ օրը չեմ հանում Չամպրուկից, իմ համակարգիչը հիմա քող ընտրանքով, ես ճիշտ ասած հիմա եմ միայն միացրել համակարգիչը, և չեմ կարող մանրամասնորեն վերլուծել, պատմել, ինչ գործողություններ են կատարվում, բայց գիտեմ, ասում եմ, որ անցել եմ Ուկրաինա եկեզը, հանդիպում էի մարդկանց հետ, ամենատարբեր մարդկանց հետ, իրենց ոգին շատ բարձր, ոգու մակարդակը շատ բարձր, պատրաստականությունը պայքարելու շատ բարձր, մեր տղաները ուղղակի ուժեղ են և պատրաստ են պաշտվանել, պայքարել մինչև վերջ։ Հիմա տեսնենք, ոնց է իհարկե հարկավոր է դիմակայել այս պատերազմի ընթացքում, և դու գիտեք, որ Պուտինը, ըստ Պուտինի հաշվարկների, նա պատրաստ էր միանգամից գրավել Եվկիվը, նույնիսկ գտել են այնտեղ իրենց ֆորման պարադային, այսպես ասած, շկերտի համար, որոնք պատրաստել են, որ երկու-երեք օրից հետո արդեն Խրչատիկում ռազմական շկերտը անցկացնել, չի ստացվել այդպիսի բան, և Աստված տա, որ մենք կարողանանք հաղթահարել այդ բոլոր դժվարությունները, և Ուկրաինան այն ժամանակ արդեն կհամոզվի, որ նա արժանի երկիրը լինել, արժանի ուրիշ երկրների կողքին, ես նկատիվ ունեմ եվրոպական երկրների կողքին, կանգնել, ինչպես Տարաս Շևչենկոն ասել, աշխարի բարեկամների մեծ ընտանիքում։ Պարոն Բոշկո, այս օրերին բազմաթիվ հուզիչ տեսարանների ենք ականատես լինում, թե ինչպես են եվրոպացիները հոգատարությամբ շրջապատում ուկրաինացի փախստականներին, երեխաներին, երիտասարդ մայրերին, ծերերին։ Շատ հուզիչ էր, ուղղակի արցունքը գալիս, երբ որ տեսնում ես ինչպես են մեզ դիմավորում և ինչ պատրաստ են մեզ օգնելու։ Պարոն Բոշկո, ձեզ առողջություն եմ մաղթում, ձեր տիկնոջը արագ ապաքինում և Ուկրաինային խաղաղություն, շնորհակալություն, որ ժամանակ գտաք մեզ հետ զրուցելու համար այս ձեզ համար շատ ծանր և դժվարին պահին, շնորհակալություն, ստեսություն ձեզ։ Ստեսություն, ստեսություն, ամենալավ ամբողջ աշխարհում, Հայաստանում, Ուկրաինայում, ստեսություն։